Տուրիստական ծառայություններից օգտվելիս մարդիկ կարող են խարդախության զոհ դառնալ։ Հանգստյան ուղեգրերի օրերի կրկնապատկման համար 68 անձից մոտ 9 միլիոն դրամ է հափշտակվել։ Նախաքննությամբ պարզվել է, որ 30-ամյա տղամարդը Facebook-ում Beauty of Armenia Tour տուրիստական ընկերության էջով հայտարարություններ տարածել ակցիա իրականացնելու մասին։ Մարդիկ կարող են դիմել հանգստի երկորյա ամրագրում կատարելով որևէ Հայաստանում գործող որևէ հյուրանոցում եւ իրենք կրկնապատկեն նաև համապատասխան վճարումը կատարելով, եթե օգտվեն իրենց ընկերության ծառայություններից։ Հավատալով այս հայտարարությանը, քաղաքացիները կապ են հաստատել տվյալ անձնավորության հետ, վերջինս նրանց մանրամասն բացատրել է ընդհանուր մեխանիզմը, թե ինչ պետք է անեն։ Մեղադրյալը նշել էր, որ անհրաժեշտ է կապ հաստատել հյուրանոցի հետ, պարզել հյուրանոցային համարի արժեքը, այնուհետև Viber-ով իրեն ուղարկել հյուրանոցի անվանումը, սենյակների քանակը, հանգստի մեկնող անձանց անձնական տվյալները և փոխանցել գումարը։ Մեղադրյալը հյուրանոցներում կատարել է ձևական ամրագրումներ, փաստաթղթերն ուղարկել քաղաքացիներին։ Որոշակի ժամանակ անց հյուրանոցները, չստանալով վճարումները, չեղարկել են ամրագրումները։ Մեղադրանք է ներկայացվել նշված անձնավորությանը, առանձնապես խոշոր չափերով խարդախություն կատարելու հատկանիշներով, և քրեական վարույթի նախաքննությունն ավարտվել է և գործն ուղարկվել է դատարան։ Այս նկատմամբ ապահան միջոց բացակայելու արգելք են տրված եղել։ Նախաքննության ընթացքում վերջինս ամբողջությամբ վերականգնել է պատճառված վնասը։ Մասնագետները խորհուրդ են տալիս նախքան գումարային գործարք կատարելը համոզվել, որ տվյալ ընկերությունները իրական գործունեություն են ծավալում։ Հավաստիության համար պահանջել նաև որոշակի փաստաթղթեր։ Մեկ այլ գործով 70 անձից խարդախությամբ ավելի քան 112 միլիոն դրամ է հափշտակել Իրանի քաղաքացին։ Պարզվել է, որ խաբեության համար նա հիմնադրել էր American Home Education College ընկերությունը։ Իր աշխատակիցների միջոցով տեղադրել է հայտարարություններ տարբեր սոցիալական կայքերում, այդ թվում նաև առևտրի կենտրոններում, այն մասին, որ իրենց ընկերությունը կարողանում է տրամադրել աշխատանքային կամ այլ տեսակի վիզա Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Կանադա։ Քաղաքացիները գովազդի հիման վրա դիմել են ընկերություն, որտեղ Սեյդ Սայիդ Հուսեյն ին արդեն հաստատել է գովազդում նշված տեղեկատվությունը եւ անձանցից գումար հափշտակելու դիտավորությամբ արդեն ներկայացրել իրականությանը չհամապատասխանող կեղծ տեղեկություններ։ Ներկայացել էր որպես Մեծ Բրիտանիայի թագավորությունում մեծ համբավ ունեցող միգրացիոն փաստաբան խորհրդատու, Միացյալ Նահանգների դեսպանատան աշխատակից, Միացյալ Նահանգների եւ Կանադայի դեսպանատների հետ գործակցող անձ։ Համոզելով, որ ինքը հաստատապես կարող է տրամադրել Ամերիկայի կամ այլ երկրի վիզան, վստահությունն ամրապնդելու նպատակով կնքել է պայմանագիր եւ ստացել կանխավճար։ Մեղադրանք է ներկայացվել խոշոր չափերի խարդախություն կատարելու համար, քրեական վարույթի նյութերը ուղարկվել են հսկող դատախազին, հաստատելու և դատարան ուղարկելու համար։ Լիանա Խաչատուրյան, Արամ Հարությունյան, Լուրեր։